Եվ մենք տեսնում ենք հիդիմական պարտեզում Աստծո տվածով մարդ կարողացավ հրապուրվել և հեռանալ Աստծմէ։ Բայց շատ շնորհակալություն Աստծուն, այսօր ոչ թե հիդիմական պարտեզն ա տվե, հաբա իր սիրելի որդուն ա տվե, ասենք փառք իրան, ալելույա, ամենաթանգն ա տվել։ Մենք ոչ կարանք հիդիմական պարտեզը, ոչ երկինքը, ոչ երկնան Երուսաղեմը համատել Տիրոջը հետ։ Եղբայրներ ջան, քուրեր Աստծմով, մեր Տեր Հիսուսը, երբ որ խաչի վրա այն խաչված ավազակին, երբ որ ներում շնորեց, տեսեք ինչ ասեց, ասեց դու այսօր ինձ հետ դրախտում կլինես, որ դրախտ էր, էլ ինչ կարիք կար Տիրոջ հետ լինելը, Տիրոջ ներկայությունը, էլ ինչ կարիք կար, որ Տերն ասեր, ինձ հետ դրախտում կլինես, այսինք Տերը ուզեցավ հասկացնել մարդուն, դրախտ չի, եթե Հիսուսը ներկա չլինի, ասենք ալելույա Հիսուս քեզ, հառավորվ այդ Աստված, ամեն պաշտամունքի ժամանակն էլ, եթե տեսեք Տեր Հիսուսն էլ դրա համար շեշտադրում արեց Տերը և ասեց, որտեղ երկուսից երեք իմանց հավաքվեն, ես այնտեղ եմ և անոնց մեջ եմ։ Ուրեմն այն վայրն ա գեղեցկանում, այն ժողովուրդն են գեղեցկանում, երբ որ Տերն ա ներկա, փառավորվի Աստված, երբ որ ինքն ա ներկա, երբ որ իր հեղինակությունը բարձանում մեր եկեղեցում, մեր կյանքի մեջ, ինձ թվում ա բոլորս էլ կուզենանք, չէ, որ Հիսուսի հեղինակությունը բարձրանա մեր կյանքի մեջ, նայեք էլ ա, որ մեզ կյանք շնորի, մեր սիրելի Փրկիչը դրա համար եկել աշխարհ։ Բայց կուզենամ Տեր Հիսուսը մեզ օգնի ամեն բանի մեջ 16-րդ գլխից ընթերցել, Մատթեոս Ավետարան 16-րդ գլխից ընթերցել մի քանի խոսք, երկու խոսքից, և Հիսուսը դուրս գնաց Ֆիլիպայի Կեսարիայի կողմերը և իր աշակերտներին հարցնում էր և ասում, մարդիկ ինձ համար ով ենք ասում, որ մարդի որդին լինի։ Նրանք էլ ասեցին, ոմանք թե Հովանես Մկրտիչն է, իսկ մյուսները Եղյան, ուրիշներն էլ Երեմյան կամ մարգարեներից մեկը։ Նրանց ասեց, իսկ դուք ով եք ասում, ինձ համար թե ես լինեմ։ Սիմոն Պետրոսը պատասխան տվավ և ասեց, դու ես Քրիստոսը կենդանի Աստծո որդին։ Եվ Հիսուսը պատասխան տվավ և ասեց նրան, երանի քեզ Սիմոն Հովնանի որդի, որտեղ մարմին և արյունը չհայտնեց քեզ, այլ իմ հայրը, որ երկնքումն է։ Տեսեք, ուրեմն սեզ հայտնությունը Տերիցներ, հորիցներ, և Տեր Հիսուսը այս հայտնությունը ընդունեց որպես թե հորից, և ինչ ասեց, երանի քեզ Սիմոն Հովնանի որդի, մարմին և արյունը քեզ չհայտնեց, հաբա իմ հայրը, որ երկնքումն է, այսինք նա հայտնեց, Հիսուս Տերը սա ընդունեց որպես հորը ձայն։ Եվ ես կուզենայի հիմնական միտքը ժողովուրդն Աստծոյ, Աստված օգնի, որ մենք ճանաչենք Տիրոջ ձայնը, ես և դու ճանաչենք Տիրոջ ձայնը, սա շատ կարևոր է, որ մարդ անձնավորություն, որպեսի չնամին, չկարողանա մարդուն մոլորացնի, մարդ պետք է ճանաչի Տիրոջ ձայնը։ Ես կուզենայի մի հարց մեզ բոլորիս տամ, մեր կյանքում եղած կլնի, իմ կյանքում եղելա, հեչ մեզ ասել են,
ինչ եք, կարող ընտանիքից է լինի, ընտանիքից, ինչ եք բանուգործ թողել, ինչի հետևից եք ընկել, չգիտեմ ասել են թե չէ, ինչ եք բանուգործ թողել, ինչի հետևից եք ընկել, ես լսել եմ, որ ասել են, որ ասում են, բա մենք ինչ պետք է հասկանանք, ինչ նշանակում բանուգործ թողել, ինչի հետևից ընկնել, հիմա ո՞նց հասկանանք, ինչ ուզում սատանան մարդուն ասի, ինչ ա ուզում ասի, դա սատանայի ձայն ա, մենք գիտենք, դա Աստծո ձայնը չի, եւ մենք տեսնում ենք, տեսեք, հենց ինձ չի, որ մենք եկել ենք Տիրոջ տուն, դա Աստծո ձայն ա մեզ բերել, Աստծո հայտնություն ա մեզ բերել, փառավորվեք կենդանի Աստված, հիմա սատանան մարդկանց հրավեր ա ուղում, ասում ա, ինչ եք բանու գործ թողած, ինչի հետևից եք ընկել, հիմա ոնց անենք, ժողովուրդ ջան, մենք բանու գործ թողած եկել ենք Աստծո հետևից, հիմա մեզի հասկանալու բան կա, մենք ինչ ենք արել, ժողովուրդ ջան, մենք բանու գործ թողած թողել ենք, եկել ենք Տիրոջ հետևից, իհարկե ոչ, իհարկե ոչ, իհարկե ոչ, մենք ինչն ենք թողել, եկել բանի ու գործի հետևից, ալելույ Սուսին, երբ որ ընդերցում ենք ավետարան Հովանես, առաջի գլխում դրա մասին գրված է և վեցերորդ գլխում գրված է Հիսուսի մասին, սկզբումն էր բանը և բանը Աստծո մոտ էր և բանը Աստված էր, եսի բանը, երկրորդը Հովանես ավետարան 6-րդ գլխում հիշում եք, երբ որ ծովի անդիկոմը անցան և Տեր Հիսուսին, երբ որ տեսան, ասին, ռաբունի, դու երբ եկար Իսրայել, և Տեր Հիսուսը ինչ ասեց նրանց, ասեց, դուք ինձ կփնտրեք, որ ոչ թե նշան տեսակ, հապա որ հացերից կերակ և կշտացակ, ասինք, դուք ինձ համար չեք եկել, դու եկել եք իմ տվածի համար, բայց Տեր Հիսուս ինչ ասեց, ասեց գնացեք, գործեցեք ոչ թե կորստական կերակուրի համար, հապա այն կերակուրի համար, որ հավիտենական կյանքի մեջ մնալու է, չգիտեմ մի կարանք, ժողովուրդ ջան, մենք ոչ թե բանու գործ թողած եկել ենք ինչի հետևից, մենք ինչը թողել ենք, եկել ենք բանի ու գործի հետևից, ալելույա Հիսուսին, և Տեր Հիսուս ինչ ասեց, ասեց գնացեք, գործեցեք, հիմա տեսեք թշնամին հակառակն ասում, լրիվ հակառակն ասում, ինչ եք բան, բանու գործ թողած, բայց Հովանես ավետարան առաջի գլխում սկզբում էր բանը, այ իրենք են բանու գործ թողած, բայց մենք եկել ենք բանի ու գործի հետևից, ալելույա Հիսուսին, օրդնյալ լինի մեր սիրելի Տերը, և Տերը ուղեշ չէ, ասեց գնացեք, գործեցեք ոչ թե կորստական կերակուրի համար, գնացեք և գործեցեք, բայց թշնամին ինչ ասում մարդկանց միջոցով, բանու գործն եք թողել, շնորհակալություն ասում, որ ես ու դու եկել ենք բանի ու գործի հետևից, ալելույա Տիրոջ, ուրեմն Տերը տա մեզ զանազանություն, տեսեք ստեղ մենք տեսնում ենք, որ Տեր Հիսուսը ընդունեց այս հայտնությունը, ընդունեց, ասեց երանի քեզ Սիմոն Հովնանի որդի, մարմին և արյունը քեզ չհայտնեց, հապա իմ հայրը, որ երկնքում է, ալելույ Սուսին, և մենք մի փոքր անց, ես ուզում եմ ընտերցեր, և Հիսուս պատասխան տվավ և ասեց նրանց, երանի քեզ Սիմոն Հովնանի որդի, որտե մարմին և արյունը քեզ չհայտնեց, այլ իմ հայրը, որ երկնքումն է, ես էլ ասում եմ քեզ, որ դու ես Պետրոս, այդ վևին վրա կշինեմ իմ եկեղեցին, որ դժողքի դռները չեն կարող նրան հաղթել, և ես կտամ երկնքի արքայության բալանիները, և այն, որ կապես երկրի վրա կապված լինի երկնքումը, և այն, որ երկրի վրա արձակես, արձակված կլինի երկնքումը, այն ժամանակ իր աշակերտներին պատվիրեց, որ ոչինչ չասեն, թե նա է, ոչ մեկի չասեն, որ նա է Քրիստոսը, հիմա հիմնական միտքը, այնուհետև Հիսուսը սկսեց աշակերտներին հայտնել, թե պետք է նրան Երուսաղեմ գնալ և ծերերիցը
Քահանայապետներիցը, դպիրներիցը շատ չարչարանքով չարչարվիլ, սպանվիլ և երրորդ օրը հարություն առնել։ Եվ Պետրոսը նրան մի կողմ տանելով կսեց նրան հանդիմանել և ասել. «Քավլիցի քեզ Տեր, այդ չլինի քեզ, այդ չլինի քեզ»։ Եվ նա հետ առավ և ասեց Պետրոսին. «Հետից գնա, Սատանա, դու գայտակղություն ես ինձ, որտեղ դու մի չես անում, ասո այլ մարդկանց բաները»։ Մենք տեսնում ենք, որ առաջի հայտնությունը երկնավոր հոր ձայն էր, Աստուծո էր, և Տեր Հիսուսը հաստատեց։ Հիշում եք, ես համարը չեմ հիշում, բայց Հովանես ավետարանում Տերն ասեց, իմ իներս, իմ ձայնս կճանաչեն, օտարի ձայնից կփախչեն։ Ուրեմն մենք պետք է զգուշ լինենք։ Նշանակում է օտարը կգա Աստուանով, բայց ովքեր որ չեն զանազանում, այն նրանց կարող է բռնի ինքը։ Ինքը կարող է բռնի, շեղի, ճշմարտություն ծերացնի, բայց Տեր Հիսուսին, տեսեք ինչի համար, հետաքրքիր է, հարց առաջանում, Հուդային չէր կարող Սատանան օգտագործել, իհարկե կարող էր, մյուս առաքյալներին չէր կարող Սատանան օգտագործել, իհարկե կարող էր, ժողովուրդն Աստծո, բայց ինչն էր միտքը Սատանայի, այսինքն նրա միակ նպատակը նա էր, որ ինքը ուշադիր եղավ, որ Տեր Հիսուսը Պետրոսի հայտնությունը ընդունեց, Երանի քեզ Հովնանի որդի, մարմին և արյունը քեզ չհայտնեց, այսինքն ինքը կարողացավ անձավ Պետրոսին օգտագործել, այսինքն այս հայտնությունն էլ Տերից է, երկնավոր հորից է, բայց մենք տեսնում ենք Տեր Հիսուսը սա նա ճանաչեց, որ սա հորը ձայնը չի։ Ուրեմն ես և դու շատ պետք է զգուշ լինենք, ժողովուրդ ջան Աստծո, եսի բավարար չի, որ մենք եկել ենք, ընդունել ենք, հավատացել ենք, բայց մենք ճանապարհորդներ ենք, մենք ճանապարհ ենք ընկած երկինքը գնալու համար, բայց մենք ունենք համապատասխան մի մոլորեցուցիչ, որ ինքը կարող է կերպարանք առնի Քրիստոսի առաքյալների կերպարանք առնի իր վրա։ Առաքյալն ասում է, նույնիսկ կարող է լուսապալ հրեշտակի տեսքով գա։ Ուրեմն նրանք, ովքեր որ ճանաչում են Աստծո ձայն, նրանք զանազանում են, որ սա իրանց երկնավոր հոր ձայնը չի։ Ուրեմն ժողովուրդ ջան Աստծո, երբ որ մեզ զանգ է գալիս, երբ որ զանգում են, չէ, հեռախոսներով զանգում են, մինչև իրենց խոսելը, մենք կարող համարի չեմ, կարող համարին չեմ նայում, կամ այդ համարը չգիտեմ ում համարնա, երբ որ զանգում են խոսելու, մենք իրար չենք տեսնում, չէ, բայց ձայնի զանազանում ենք ով է, զանազանում ենք, չէ, զանգողը ով է, բայց եթե զանգում է անծանոթ մարդ, մենք զգում ենք, մենք հասկանում ենք, որ էսի օդար ձայնա, էսի ուրի ձայնա, այսինքն իմ ծանոթի ձայնը չի։ Հիմա Արարիչն Աստված ուզում է ժողովուրդ ջան Աստծոյ, այդ ձայնի զանազանությունը նույնիսկ կարողացան հետևական պարտեզում զանազանել, օրհնյալ լինի մեր սիրելի Հիսուսը, փառավորվի Տերը, չէ՞ որ հետևական պարտեզում Ադամին պարզ ասել էր, ինքը պետք է զանազաներ այդ ձայնը, ինքը պետք է իմանար, հասկանա, որտեղ ինքը խոսել էր, բոլոր ծառից համարձակ էր, բայց այս ծառից բարի ու չարի գիտության ծառից չուտես, եթե ուտես, ուտածորդ անշուշտ կմեռնես, չէ՞ որ Աստված խոսել էր, Ադամը պետք է զանազաներ այդ ձայնը, բայց մենք տեսնում ենք, ոչ դրա պատճառ, դրա բացասական, այսինքն չճանաչելու, կենաց ծառի չուտելու, որտեղ Աստված ասել էր, բոլոր ծառերից համարձակ էր, ես մտածում եմ, որ եւ դրա մեջ մտնում էր կենաց ծառը, բայց մարդը չկերավ, այդ ձայնը լսելով, ինքը բայց պետք է ճանաչեր հաջորդ ձայնը, երբ որ Եվան կերավ, երբ որ տվեց իր ամուսնուն, ինքը կարող էր չուտել, ինքը պետք է զգար, որ սա երկնավոր հոր ձայնը չի, ինքը կարող էր Եվայի տված, կամ Եվան կարող էր Օձի տվածը, այսինքն Սատանը տվածը մերժել, բայց ավաղ չմերժեցին։ Եղբայրներ ջան, քույրեր Աստծմով, Տերը օգնական լինի մեր երկխոսության մեջ, որպես հավատքի մարդիկ, երբ որ հանդիպում ենք իրար, մենք պետք է խոսենք երկնային ձայնը, մենք պետք է ճանաչենք այս տվել անձնավորությունը, որ խոսում է, մեր հոր ձայնը, թե օդար ձայնը, ալելույա Հիսուսին, փառավորվի մեր սիրելի արքան, Տերը մեզ օգնական լինի, մենք ձայնի զանազանություն ունենանք, դրա համար Տեր Հիսուսը շեշտադրեց, ասեց, իմ իներս, իմ ձայնս կճանաչեն, օդարի ձայնից ինչ կանեն, կփախչեն։
Ուրեմն հաջախագի ես եւ դուք պետք է աղոթք անենք, որ մեր արարիչ Աստված մեզ տա ձայների զանազանություն։ Տեսեք, Պետրոսը հիմա ինչքան ուրախացավ, չէ, երբ որ Տեր Հիսուսը խոստացավացեց Երանի քեզ, Սիմոն, Հովնանի որդի, Մարմին եւ Արուն քեզ հայտնեց, հապա իմ հայրը որ երկնքում է, հիմա չի ուրախաց է Պետրոսը, իհարկե ուրախաց էլ է, ժողովուրդ ջան Աստծոյ, բայց հետո երկնքի արքայության բանալիներ տվեր, չէ, դու ես Պետրոսը, չէ, երկնքի բանալիներ տալիս եմ, ում կապես կապված լինի, ում արձակես արձակված լինի, ինչքան մեծ շնոր, չէ, ինչքան մեծ նվեր, ինչքան մեծ պարգև մեր Տեր Հիսուսից, Պետրոս առաքյալին, հիմա ինչքան էլ ուրախաց է, բայց մենք տեսնում ենք երկրորդ հայտնությունը Պետրոսի միջոցով Սատանան մոտիկացավ Տեր Հիսուսին, բայց շնորհակալություն երկրորդ Ադամին, այս Սուրբ գրքի Տեր Հիսուսը երկրորդ Ադամն էր, ժողովուրդ ջան, բայց Տեր Հիսուսը զանազանեց, որ սա հորը ձայնը չի, եւ շատ խիստ վարվեց, ու տեղին վարվեց փառք իրան, ալելույա Տիրոջ, եւ ինչ ասեց, հետից գնա Սատանա, դու ինձի գայտակղություն ես, այսինքն ինքը Սատանան արդեն այդ փորձառություն ուներ, չէ, ինչպես Եվայի միջոցով, օձի միջոցով մոտիկացավ Եվային, Եվայի միջոցով մոտիկացավ Ադամին, եւ նրանք պարտություն ունեցան, բայց մենք տեսնում նույն փորձառություն ուզում էր օգտագործել Տիրոջ վրայով, բայց շնորհակալություն բեր Հիսուսին, ալելույա, որ ինքը անպարտելի էակա փառք Տիրոջ, ալելույա Հիսուսին, եւ մենք իրա զավակներն ենք, եղբայրներ ջան, քուրեր, Տերը օգնականին իմ եւ ձեր հոգու աչքերը բացի, որ մենք մեր հոր ձայնը ճանաչենք, ալելույա Հիսուսին, ժողովուրդ ջան Աստծոյ, մենք չենք ճանաչում մեր մարմնով ծնողների ձայնը, որպես իրանց երեխեք, իրենց մեջ ծնված մարդիկ, մենք մեր ծնողների ձերը պետք է ճանաչենք, եթե մեկը գա, ենթադիկ զանգով ասեն, նույն համարով, եթե ասեն ես քո հայրն եմ, իհարկե մենք պետք է ճանաչենք, որ սա իմ սեփական հորը, մորը ձայնը չի, եւ այսօր ես ու դու պետք է ճանաչենք, երբ որ ճշնամին փորձում է, ինչպես Սիմոնի, Պետրոսի միջոցով մոտիկացավ Տիրոջը, բայց մեր սիրելի փրկիչն շատ խի ձևով մերժեց, հետից գնա Սատանա, դու ինձի գայտակղություն ես, փառք Տիրոջը, նույնիսկ պատկերացնում եք, որ Պետրոսը Տիրոջ առանձնացրեց, եւ ասում է Տիրոջը հանդիմանեց, Սիմոն Պետրոս, այդ համարձակություն որտեղից էր վերցրել, նույնիսկ Տիրոջը հանդիմանում էր, երբ որ Տեր Հիսուսը խոսեց իր խաչելության, իր չարչարանքների, փարիսեցիների, դպիրների, ծերերի միջոցով ինքը պետք է չարչարվի, շատ չարչարանքներ պիտի կրեր, ինքը պետք է խաչվեր, ժողովուրդ ջան Աստծո, բայց մենք տեսնում ենք, որ ինքը ուզում էր արգիլել Տեր Հիսուսին, արգիլել, որ Հիսուսը չգնա խաչվելու, եւ Տերն ասեց, հետից գնա Սատանա, դու ինձ գայտակղություն է, դու մարդոց բաներ կմտածես, եւ ոչ թե Աստծոյ բաներ, օրհնյա լինի մեր սիրելի փրկիչ Հիսուս Քրիստոսը, փառք Տիրոջը, որ եկել է խավարից ի լուսիա կանչ է, եղբայրներ ջան, քուրեր, Աստծմով, օրհնյա լինի մեր Տերը, Եփեսացից երկրորդ գլխում շատ պարզ գրված է, դուք որ մեռած եք հանցանքներում եւ մեղքերում, ինքը ձեզ ինչ արեց, կենթանացրեց, որ գնում եք այս աշխարհի, այս աշխարհի սովորության պես, այս օդի իշխանության իշխանի ուզածի, ուզածի պես, բայց ես ուզում եմ շնորհակալ լինել ամենակալ Աստծուց, որ Աստված մեզ ընտրել է որպես իր զավակներ, մեզ կանչել է, որ մենք ապրենք ոչ թե մեր ուզածի պես, հապա ապրենք իր ուզածի պես, չգիտեմ համաձայն ենք թե ոչ, ժողովուրդ ջան, ես համաձայն եմ, ես համաձայնություն եմ տվել, ես իմ սիրելի Տիրոջը այո եմ ասել, որ ապրեմ իր համար, փառավորվի Տերը, տեսեք ժողովուրդ ջան Աստծո, Աստծո արած բոլոր սխրագործությունները իր այդ գործերի մեջ ինքը 100% ես որ կողմը մտածել եմ, ոնց մտածել եմ, ես հասկացել եմ, որ մի շա օգուտ չկա իրեն, Աստված ինչ որ ասել է իմ եւ ձեր շահի համար, ասել փառավորվի Տերը, Հիսուսը ինչ կարիք ուներ, նրա ինչին էր պետք իշներ երկիր, նրա ինչին էր պետք, որ հանկարծ մի օր մի կին երկնքի երկրի արարիչ Աստված իջնի, մարտացնա, այնքան փոքրանա, որ մի կնոջ որովայնում գտնվի, այնքան փոքրանա, որ մի փոքր կնոջ ձերքերի մեջ օրորվի, օրհնյա լինի մեր Տերը, երկնքին երկրի կենդանության, բնության, մարդկության կյանք տվող Աստվածը իջներ, որ մի կնոջ միջոցով ինքը ապրի, փառավորվի Տերը,
Որդնա լինի մեր սիրելի Տերը, որովհետև կինը պահեց է տիրոջ, խնամակալեց չէ ժողովուրդ ջան, կատվեց, խնամակալեց մեր սիրելի Փրկչին, խնամակալ Աստված, իջավ մարտացավ, խնամակալության կարիք ունեցավ, ում համար, իմ և ձեր համար, ալելույա, ինչպես չասեմ, երախտապարտ եմ քեզ, Աստծո որդի, ես ամբողջ կյանքովս երախտապարտ եմ քեզ, ոնց երախտապարտ ենք, շատ անգամ ես ասում եմ Տեր, շնորհակալ լինել, մենք պետք է սովորենք եւ Աստծո շնորհակալ լինել, բայց ասում են սա քիչ է, ոնց, ոնց է քիչ, որ ասում ենք շնորհակալ ենք, հիմա պատկերացրեք ժողովուրդ ջան, Մեզանից մեկն ու մեկին ենթադրենք մի միլիարդ դոլար փող մեկը բերի ու նվիրի։ Հիմա միլիարդ դոլար նվիրեցին մեկն ու մեկիս։ Հիմա այդ տվողին ես ինչ ասեմ, դու ինչ պետք է ասես։ Ժողովուրդ ջան, մենք ինչ պետք է ասենք։ Մենք չենք կարող հենց նենց ասենք, գիտես, շնորհակալ եմ, ուղղակի ես մտածել եմ սրա մասին, ընդամենը կարող եմ նայել տվյալ անձի աչքերի մեջ ու իմ հոգուս աշխարհում ասեմ, ես պարտական եմ քեզ։ Հիմա հասկանում ենք ժողովուրդ ջան, Հիսուս Տերը ոչ թե այդքան գումար է մեզ տվել, Հիսուս Տերը մեզ իր կյանքն է տվել։ Հիմա ինչ պետք է ասենք բռնածին ձանից տիրոջը, պետք է ասենք ու հասկանալով ասենք, Տեր, ես պատկանում եմ քեզ, ալելույա, ալելույա Հիսուսին, որտեվ Սուրբ Գրքում գրված է, չէ, դու գնով ծախո առնվեցակ, դու էլ ձեր անձերի Տերը չեք, հիմա Տեր Հիսուսը իր արնով մեզ գնե, անգին արնով գնե, մենք պատկանում ենք մեր սիրելի Փրկիչ Հիսուս Քրիստոսին, Փառք Տիրոջ, ալելույա, ես շնորհակալ եմ, որ ես քաղաքում իսկան եղբայր եւ քույրեր ունեմ, Փառք Տիրոջ, ես որ նայում եմ, ուրախանում եմ եւ օրհնում եմ Տիրոջը, փառաբանում եմ Տիրոջ, ալելույա, որ աշխարհի որ ծայրամասում գնանք, մենք տեղ ունենք փառավորվի Աստված, ես ես քաղաքում ստեղ առաջի անգամ եմ պաշտամունք ու լինում, առաջի անգամն է իմ ստեղ լինելը, ժողովուրդ ջան, բայց ես շնորհակալ եմ, որ ստեղ էլ տեղ ունեմ, Փառք Տիրոջ, աշխարհի որ ծայրամասում գնանք, մենք տեղ ունենք, ալելույա Հիսուսին, եւ ամենագլխավորը, որտեղ տեղ ունենք, երկնքում փառավորվի Աստված, փառավորենք մեր սիրելի Հիսուսին, ես ուզում եմ նրանց ողորմությունները մենք գնահատած լինենք, մենք հասկանանք, ալելույա, ոչ թե մենք զմայլվենք Աստծո տվածով, մենք զմայլվենք մեր անձնական Տեր ու Փրկիչ Հիսուս Քրիստոսով, Փառք Տիրոջ, ալելույա Հիսուսին, եթե մեկը Տիրոջը հավատացել է հիվանդությունից բժշկվելու օրվա հացի համար, սրա համար, այո ժողովուրդ ջան, մեր հավատքը պետք է փոխվի, մեր հավատքը պետք է բժշկվի, մենք պետք է Հիսուսին հավատանք իրան համար, փառավորվի Տերը, որ ինքը լինի մեր անձնական Տեր և Փրկիչ, ամեն, մնացող մեր արտակ եղբայրը կշարունակի։